դեկտեմբերի 23-ն ենք 2018 թվական 7 վերքի մոտ ենք պլյուս 4 աստիճան ժամ 12-ն է ձան մասին ոչ մի ոչ տեղեկություն կա, ոչ հույս կա, ոչ նամակ, ոչ էլ Telegram կարուն է Այդ հազա բան չկա ստեղ նկարելու գրողավորջը մեր եկեղեցին սիկ նկարել է չէ Հայկաձորի Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու խաչը Թուրքերը քնդակոծած Թուրքերի կողմից Դե եկեղեցու բոլորն էլ եմ նկարել Իրա հատուկ ոչ մի փոփոխություն չի կատարվել ստեղ Եկեղեցին 17-րդ տարի կառույց է Սուրբ Աստվածածին Չգիտեմ գիտեիք թե չէ 7 վերք իրա մեջի սրբապատկերի անունով է 7 վերք Քրիստոսի վերայի 7 վերքերը Այդ սրպապատկերը ինչ կան գիտեմ պյուզանդյայից է բերած, ինչ կան գիտեմ Այդ սրպապատկերի անունով է եկեղեցին կոչվիգը 7 վերք Իչ է իսկական անունը աստվածածին Խոչքար է Արեք խմեք հայրենիքի ջուրը Արկեցեք ես խմեմ տեղն է խմեց է Կաստիվոյ տոմ հյուրանոց շատ սիրում կարույց է հողորդ նայեք էլի տեսնեք կկրիշին հետ արևայի մարդկոսները նահակին պաստորին տարածում եք հետ է կաղակում շատ ուրախալի բան է Մարդիկ կամաց կանցնեն արևային էներգիայի գոնե ինչ-որ չապով իրանց հոգսերը հելը մի ամնա եք հելը այս կնդակը տեսնիք հելը ամենքը թիշեք ձեր մանգությունը քանի անգամ հեղը կնդակ ընգել է կրիշը կարաժի հետևը անպայման մի ադամ վատ հարևան կունենայիք որ իրանց հայատը կնգնիր կնդակը կարներ կծագեր մի երեխեքն է խաղցել են կնդակ ընգել է Սուրանոցի կրիշը իջը ծնելն էլ անհնար է սիրուն տուն 1869 թվականի հարյուր 50 տարվա ճակատ է Արտակ եպիսկոպոս Սմբատյան փողոց Այս կոմերը չենք էլ նկարել իշկոր Անես էլ հին տուն է Ես էլ ճրակը ձերի տերու բեքն են
Այս փողոցը գտնականն է Սարկենգը Այս փողոցը դե շատ ենք նկար այստեղ Գյումրի ռեստորաններ Այստեղ Հովհաննես Շիրազի տուն թանգարանն է դեմը Եվի սալապադել կզեն, էլի Շենքը լրիվ կանդվել է արդի Արդեն ծասկեր է միջից պելած Դոնիկը կանդված Հանագին այս շենքը սիրում հեշճացերել են շել թազա շենքի դե հագ է չէ կարել էր նգարել մեջը մոդայնապես սպես այս սիրում շենքը հանդման եզրին է, բայց երևի մեկմ կարներ ռեստավրացիա բանկեն է, այն ինչ կլեղնի Սիգինչ է Գյումրու քաղաքային ճանապարհներ Մուսավորության աշխատանքներ Իտակդալի Եվրոպական բանկն է Վարպետաց փողոցը Շիրազի տուն թանգարանը Շիրազի փողոցը հիմի մոտարապես ես վիճակին է Մուսնը կարելու վաղթը արդեն հիսով ենք որ ավելի լավ վիճակի կեղնի Հալեմ ադը մեջը նկարենք ստեղից Դե ինչ ողբերգական քանդված վիճակ ոչ մի յուրահատուկ բան Զատո այս կոմի վրա նայեք ինչ սիրուն շինություն է միշտ կանցնենք լնոր կիսավարդ էր մի արդեն վերջացրած է փողոցը լրիվ սալապատած է քարերով մեն վախտեմ դերին տուֆով շարին, ասֆալտին, դո չի դեմ ինչ այս փողոցները չեն դիմանա էլի ամենը հարմար տարբերակը սալապատումն է Ես էլ չիտես բիտոն է, չէ, քոր է, քոր է, բազալտ է, գրանիտ է, քոր է Մի հակույս է, ես սալապատումն է Ես էլ ինչ է գրած
Հայկական եկեղեցու Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոն։ Հա, հելը մի ադամ նայեք, ստեղ էլ ես շենքի վրա էլ այդ ճարատակացուցիչները կան արևային, շատ լավ է։ Դե շենքի ֆասադը դեռ ռեմոնտ են էր է, մարդիկ կավլին էլ, կլասիկ ես էլ ինչ-որ կլասիկ տեսարան, լվացքը պեռած, ես կողքն էլ դյան, ասեմ սպես ողբերգական վիճակի շենքը։ Այստեղ ինչ է, գրած կամ նկարած։ Շիրակի թեմի առաջնորդարան, դե մնացածն են ժողովրդյան։ Մուրացկանները իրանց տեղում, ջահելները իրանց, տողծախողները իրանց, նո այս վիճակով մեր լեննականը մտնիկ է 2019 թվական։ Որ տարգիշտ ես։ Մեր։ Ժողովրդյան, սպես էր մեր քաղաքն էսօր։ Ահա,